Պարոն Հովսեփյան, բարև ձեզ։ Բարև ձեզ, հրամեց եք։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ։ Պարոն Հովսեփյան, մի քանի հարց ունեմ, հարմար է ձեզ։ Այո, հրամեց եք։ Պարոն Հովսեփյան, նախ առաջին հարցս վերաբերվում է Պաղեստին-Իսրայել հակամարտությանը, հա, ինչ հնարավոր զարգացումներով է հղի և ինչքանով է այս օպերացիային, այսպես ասած, Թուրքիան որևէ առնչություն, որևէ դերակատարում ունի կամ կարող է ունենալ այս իրավիճակին։ Այդ մասին ցանկություն ունի, բայց կարողությունը կամ մյուս կողմերու ցանկությունը բավական հարցական է։ Թուրքիան ինքը ցանկություն ունի անշուշտ միջնորդելու, բայց կողմերը Թուրքիո միջնորդությունը որքան կցանկանան, այդ մեկը հարցական է։ Քանով բադահացներն անշուշտ որ բադահացները շատ մտահոգիչ են, ես այս շաբաթվա իմ շնագի մեջ արդեն այս մասին ալ քրեցի, ասելով, որ ոչ ոք իրավունք ունի այդտեղի շրջապագման թեմ արարգություն ունելու, եթե նախապես չէ արարգած Արցախի շրջապագումին, որովհետև մեկտակավին նոր է, որ այդ նույն գսկիզը ապրեցանք, հիմա Գազայի շրջապագումին թեմ փողոքելը երկերեշություն է, անոնց համար, որոնք Արցախի շրջապագման օրերում լրություն բահազեին։ Այս խոսքը անշուշտ նախ կվերաբերի Թուրքիո ներքին լսարանին, որովհետև այսօր ամեն մարդ շրջապագումին անմարդկային արարք մըլլա, լահանցակորժություն մըլլա գխոսի, մինչդեռ Արցախը ինը ամիս շրջապագման մեջ մնաց և այստեղն այդ տեսակ ոչ մեկ արցախան լսված էր։ Պարոն Հովսեփյան, Իսրայելի կողմից շատ է խոսվում, որ հնարավոր է Իսրայելը օգտագործի Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքները Իրանին հարվածելու համար։ Այդտեղ նմանատիպ խոսակցություններ կան թե ոչ, և ըստ ձեզ որքանով դրանք կարող են իրականություն դառնալ։ Ոչ, նախ և առաջ այդտեղ Իրանի կողմի օկուպացված տարածքները և այլն փարը բավական վիճերի արդահայտություն մնա, որովհետև ես տակավին նոր այդտեղ էի և նկատեցի, որ այդտեղի հասարակությունը բնավ գապ չունի Ադրբեջանի ընդհանուր հասարակության հետ, շատ տարբեր են հակառակ, որ անոնք ալ կգոչվին ազերիներ, բայց իրենց միջև շատ ցուրտ է այդ հարաբերությունը։ Սա գրնամսել, որ մենք այդտեղ ամեն տեղ հայտնեցինք մեր հայ ինքնությունը և ամեն տեղ այդ ինքնությունը համագրանքով թիմավորվեցավ։ Շատ լավ։ Ի տարբերություն Ադրբեջանի։ Հետևաբար այդ մեկը անշուշտ Թուրքիան դիտելով կգարձվի, թե սա կարելի է հրահրել անցյալին այդպես մտածող ադրբեջանցի քաղաքական գործիչներ ալեղած էին, Էբուլֆեզ Էլչիբեյը, օրինակի համար, իր ելույթները մեկուն մեջ ասաց էր, եթե մենք հանկարծ միանանք հարավային Ադրբեջանի հետ, դուք այնտեղ տեսեք մեր հզորությունը, բայց այդ մեկը շատ հավանական երևույթ մի չէ, բայց անշուշտ կախնիք չէ, որ Միացյալ Նահանգները գուզե ամեն կնով փորձանք հարուցել Բարսկաստանի, Իրանի խլխուն, բայց Իրան կարծեմ, թե պիտի գտնա ինքսինք դուրս պահել այս փոթորգոտ ընթացքին։ Իսկ ինչ են խոսում պարոն Հովսեփյան այ ադրբեջանական կողմի ներկայացուցիչները, հնարավոր համարում են արդեն Հայաստանի նկատմամբ ռազմական ագրեսիա իրականացնել, նմանատիպ խոսակցություններ կան։ Ոչ, ընդհանրապես ոչ, ընդհանրապես ոչ, այդ տեսակի խոսակցություններ չկան։ Հիմա այստեղ դարձյալ արդեն թափ ստացած է հագասեմիտ հոսանքը, հրյաները ադելու ուղյալ հոսանքը, որ հիմքը կգտնե գրոնք են, իսլամաթավաններն են, որ իսլամներն են, որ հրյաները ադելու արիթմը կդացկը համար են դիրենք սիրենք, բայց անգետուս ոևէ ուրիշ բան չկա։
Հասկացա։ Եվ վերջին հարցը, պարոն Էստուկյան, այսպես ասած, Էրդողանի հավակնություններին է վերաբերվում, մասնավորապես Զանգեզուրի միջանցքին տիրանալու հետ կապված նման օպերացիա թուրքական կողմում մշակվում է, թե ոչ առաջիկայում նման օպերացիայի կարող ենք ականատես լինել, հաշվի առնելով, որ Էրդողանը պարբերաբար իր ելույթներում պատե անպատե նշում է, որ այնուամենայնիվ նրանք պատրաստվում են գրավել Զանգեզուրի միջանցքը։ Ոչ, նման հավանականությունը երբեք չեմ տեսներ, որովհետև այդ մեկը շատ սուղ գարժ է Թուրքիայում և անհաջողությամբ կավարտի, այս ասելու ժամանակ անշուշտ կվստահիմ Հայաստանի վիճրակամության։ Հայաստան այս մասին պետք է ընդմիշտ բահե այդ նույն վիճակամությունը և բացարձակապես սակարգության չմտնե այս թեմայով։ Արդեն գտեսնեմ, որ դրամատրություններն այդպիսին են Հայաստանի մեջ, հետևաբար բնավ այդ տեսակի հավանականությունը չեմ տեսներ։ Այսինքն ներխուժել դեպի Զանգեզուր, այդտեղ են միջանցք ապահովելու համար, և այլն ասենք իսկապես սաբաղ ուտրվածքով անհնարին երևույթներ են։ Զարգացումները ինչ կբերեն, պատերազմները դեպի ուր գծավալին, այդ առիթեն ով ինչպես կօգտվի, այդ զատ ներկա ուտրվածքով անհնար է նման բան։ Այսինքն առաջիկայում նման սցենար, ինչքան էլ որ որոշ վերլուծաբաններ կանխատեսում են, հնարավոր չեք համարում։ Ոչ, հնարավոր չեմ համարում։ Շատ լավ։ Եվ պարոն Էստուկյան, կուզենայինք անդրադառնալ նաև օգտվելով առիթից Թուրքիայում առկա ներքաղաքական իրավիճակին, տեսնում ենք, որ սոցիալ-տնտեսական որոշակի բունտեր են հասունանում, իրականում ինչ իրավիճակ է։ Իրականում դեպի առաջիկա տարվա քառնան պիտի գայանա շրջանային վարչություններու ընտրություն և ամեն ինչ հիմա գտարնա այդ ընտրություններու նախապատրաստման թեմայի վրա, տեսնենք թե ինչեր պիտի ածեն, ինչեր պիտի հնարեն, ինչեր պիտի խորին, ինչեր պիտի առաջադրեն, այս բոլորը դակավին հստակ չէ։ Բայց օրագարկի գլխավոր նյութը արդեն մոդակա ընտրություններն է։ Իսկ սոցիալ-տնտեսական առումով ինչպիսին է իրավիճակը։ Սոցիալ-տնտեսական առումով քիներու, շուգայի քիներու բարձրացումը կշարունակվի, հարադեպ օրեն կշարունակվի, ազոր փոխարեն ժողովրդին քնելու կարողությունը հետս հետ նվազած է, այդ պայմաններու մեջ անհանգստություն կա, մանավանդ թոշակարուներու բարակային, թոշակարուները ամենաշատ զրկված հատված կազմեցին այս վերջերս, որովհետև որոշ ոլորտներու համար բարեփոխումներ դեղի ունեցան, բայց թոշակարուները առհասարակ չգրսան օգտվել այդ բարեփոխումներն, այսինքն իրենց ամսավճարներու փաստանալը չիրականացավ, այդտեղ լուրջ թշխորություններ կան, բայց այդ թշխորությունները նույնությամբ չեն աստեր ընդրության վրա, որովհետև ընդրության բաղում մարդիկ ուրիշ տեսակ նախապատմություններ կունենան, հետևաբար այս պահունը այդ սոցիալ դժվարությունները շատ ազդեցիկ չի պիտի գրդանալու քաղաքական դաշտի վրա ըստ երևույթի։ Եղապշատ շնորակալ եմ, պարոն Էստուկյան, առողջ եղեք։